այսօր Հանրապետության փողոցում այս նոր վարչական շրջանի կողմից սարքված նոր մայթային հատվածներում վարչական շրջանի հետ համատեղ եւ մեր քաղաքացիների հետ համատեղ կիրականացնենք ծառերի տունկ ալբիցիա տեսակի ծառատեսակներով։ Տեղի է ունենում փողոցի դատարկ բնաբաժակների լրացման աշխատանքներ ալբիցիա տեսակի ծառատեսակով, շատ հասուն, 10 տարեկան եւ միգուցե ավելի։ Այստեղ եւ լրացում է եւ փոխարինում է, կարելի է ասել, որովհետեւ փոխվում է ընդհանուր փողոցային տնկարկի ուրեմն տեսակը, դատարկ բնաբաժակներում առկա հացենիների փոխարեն տնկվելու է ալբիցիաները, ինչպես ասացի։ Այստեղ ինչու ամբողջ փողոցում չենք վարվել, ինչպես թեղիներով առկա փողոցներն են, որովհետև ինչպես նշել եմ, թեղիները դրանք բացի վտանգավոր լինելուց նաև հիվանդությունների տարածման օջախներ են հանդիսանում, իսկ հացենիները որպես այդպիսին այդպես ախտահարված չեն այդ թեղուկ տերևակերով եւ տարբեր հիվանդություններով, ուստի մենք մտավախություն չունենք այստեղ ինչ որ վարակների տարածում նոր ծառերի վրա, դրա համար աշխատել ենք հիմնական մասը պահպանել։ Այս նյութը, որ քսում ենք, շատ օգտակար դեր է խաղում, որտեղ շատ կենդանիներ կան, տարբեր որդեր, բակտերիաներ, որ ներթափանցում են այս կեղևի տակ եւ սկսում են փչացնել ծառը, բայց ըստ այս նյութի կարողանում ենք հիանալի օգուտ ստանալ, որտեղ ծառը չի փչանում եւ կարողանում է ավելի կանաչ դառնա, որն էլ մեր քաղաքի կենսունակությունն է ապահովում։